Ինչ ակնկալիքներ ունեք Ինչից։ այսօրվա հանրահավաքից։ Շատ մեծ ակնկալում ունենք։ Մեր քաղաքացիները գալու են մեզ վստահեցնելու, որ կատարել են գիտակից ընտրություն, իրենց երեխաների ապագան որոշելու են իրենք, ոչ թե ինչպես քիչ առաջ տարածվեց տարբեր ձայնագրություններ, ոչ թե պիտի որոշի Մեդվեդը, Լեբեդը, Վոլկը, այլ մենք Հայաստանի Հանրապետության արժանապատիվ ու գիտակից քաղաքացիներս։ Ասում են Գյումրին մերժեց Նիկոլ Փաշինյանին եւ այսօր շատ քիչ քաղաքացիների է հաջողվելու բերել, այն էլ վարչական ռեսուրսը։ Այս մասով ինչպես կարձագանքեք։ Գյումրիում հանրահավաք եղավ, բոլորը տեսան, 10,000-ից ավել քաղաքացիներ էին եկել, այդ անձրևոտ վատ եղանակը անտեսելով, այնպես որ Գյումրին չի մերժել, Գյումրիում ես եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հավաքել ենք ամենաշատ ձայները, կրկնանգի անգամ ավել մեր հետևից եկող։